բարձրացած էր, քանի որ Խաչիկ Գալստյանը մեղադրվում է վաղաշաբաթ ընտրություններում ընտրակաշառք բաժանելու մեջ։ Ինչ եք կարծում, ինչու հենց հիմա հիշեցին, որովհետև ընտրությունները եղան մի քանի ամիս առաջ, Ընդհանրապես ես չեմ ուզում անդրադառնալ մեղադրանքին, որը առաջադրվելու է, որովհետև այլևս կապ չունի, թե մարդուն ինչ մեղադրանքով են դատելու։ Կարևորը այս իշխանությունների համար գտնվի մարդը, մեղադրանքները արդեն նախօրոք կազմված են եւ մարդու պարագայում գտնվելու պարագայում միանգամից այդ մեղադրանքները առաջադրվելու են, այնպես որ քննարկել մեղադրանքի բովանդակությունը դա կարծում եմ որոշակի առումով նույնանալու է, որ մտնես այս իշխանությունների հետ քննարկումների իրենց իսկ դաշտում։ Պետք է ընդհանրապես անտեսել առաջադրված մեղադրանքները եւ շեշտադրումները անել քաղաքական հետապնդումների համար, որովհետեւ ակնհայտ է այս ամենը կրում են միայն ու միայն քաղաքական բնույթ։ Ինչ եք կարծում, հաշվի առնելով, որ առջևում 26 թվականի ընտրություններն են, նման գործողությունները, ձերբակալություններ, խուզարկություններ շարունակական կլինեն։ Կարծում եմ այո, Աստված տա իհարկե սխալվեմ, բայց ունեմ ներքին համոզվածություն ու վստահություն, որ բռնաճնշումները շարունակելու են։ Իհարկե այդ ամենով Նիկոլ Փաշինյանը չի ավելացնելու իր ընտրազանգվածը, որովհետև անհնար է այլևս ավելացնել այն, ինչը գոյություն չունի։ Նրա միակ իրական հենարանը, եթե այսպես վերցնենք ժողովրդի կողմից, փոքր լումպեն հատվածն է։ Նա ոչ թե ցանկանում է այս գործողություններով շահել ընտրողների սիրտը, այլ ինչպես խոսակցության սկզբում ասի, ընդամենը ցանկանում է վախի մթնոլորտ ստեղծել, որպեսզի նույնիսկ ընդդիմադիր հայացքներ ունեցող ոչ քաղաքական գործիչների, այլ հանրության շրջանում ստեղծվի այն տպավորությունը, որ ավելի լավ է մի կողմ քաշված հետևեն քաղաքական գործընթացներին, քան փորձեն ընդդիմանալ Նիկոլ Փաշինյանին։ Վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանի մոտ այդ ամենը չի հաջողվելու, որովհետև ցանկացած բռնաճնշում ի վերջո հանգեցնում է վակուումի, եւ իսկ այդ վակուումը ունի պայթելու շատ հետաքրքիր ունակություն։ Շնորհակալ եմ։